ապացույց կամ աղիների գործունեության խանգարում, որի ժամանակ մարդն ունենում է աղիների դատարկման կարիք, սակայն չի կարողանում անել դա։ Փորկապությունը կարող է լինել ինչպես որոշակի հիվանդությունների հետևանք, այնպես էլ որոշ ֆիզիոլոգիական վիճակների դեպքում։ Փորկապություն առաջացնող հիվանդությունները կարող են լինել ինչպես աղիքային, այնպես էլ այլ օրգանհամակարգերի կողմից։ Հաստահու հիվանդություններից կարևոր դեր ունի դոլիխոկոլոն պաթոլոգիան, որը պայմանավորված է հաստահու բնածին երկար վիճակով և անատոմիական դիրքով։ Ինչ է տեղի ունենում օրգանիզմում տվյալ պաթոլոգիայի գլուխ բարձրացնելուց հետո, ինչ անդառնալի հետևանքներով է այն հղի, ինչու է այն տղամարդկանց մոտ առավել հաճախի հայտ գալիս, այս և պաթոլոգիայի բուժման ժամանակակից մեթոդների մասին զրուցել ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի կոլոպրակտոլոգիայի բաժանմունքի վարիչ, բժշկական գիտությունների թեկնածու պրոֆեսոր Արամ Հակոբյանի հետ։ Դոլիխոկոլոն, դոլիխոսիգմա, դրանք բնածին հիվանդություններ են, կարելի է համարել նաև անոմալիա, որը նշանակում է հաստաղիկի երկար լինելը։ Այստեղ ոչ միայն այս տերմինաբանության մեջ պետք է ընդգրկել աղիքի երկարությունը, այն նրա ֆիքսված լինելը, սուրանկյուններ ստեղծելու պատկերը, որը վերջի վերջո անդրադառնում է քրոնիկ փորկապության վրա։ Իսկ այսօրվա դրությամբ քրոնիկ փորկապությունը ունի էական նշանակություն մարդու ապրելակերպի վրա, նրա կյանքի որակի վրա, իսկ պետության համար, բժշկագիտության համար դա համարվում է ոչ միայն բժշկական, այլ բժշկասոցիալական մեծ խնդիր։ Իսկ հիմնականում, պրոֆեսոր, տղամարդկանց թե կանանց մոտ է հիվանդությունը ի հայտ գալիս առավել հաճախ, ինչ են խոսում ձեր պրակտիկան այս մասով։ Գիտեք ինչ, բավականին հետաքրքիր հարց տվեցիք, որովհետև այդ հարցի պատասխանը մեզ մոտ առաջացավ ունենալով արդեն բավականին մեծ փորձ։ Հետազոտությունները ցույց տվեցին, որ տղամարդկանց մոտ նա ավելի շատ է տարածված, քան կանանց մոտ։ Իսկ մեր տվյալները, որոնք որ ստիպեցին այդ ուղղությամբ կատարել մի շարք ուսումնասիրություններ, դրանք նրանք էին, որ մենք ըստ մեր ստատիստիկ տվյալների կանանց ավելի շատ էինք վիրահատում, քան տղամարդկանց։ Եվ դա հանդիսացավ դրդապատճառ, խնդիր հանդիսացավ, որ համատեղ Երևանի պետական բժշկական համալսարանի ախտաբանական անատոմիայի ամբյունի աշխատակիցների հետ կատարել մի շարք բավականին բարդ և հետաքրքիր հետազոտություններ։ Որոնք են այն առաջին ախտանշանները, որոնք խոսում են, որ գործունենք այդ տվյալ պաթոլոգիայի հետ։ Քիչ դեպքերում են, որ հաստաղիքի անոմալիաները, բնածին հիվանդությունները թերի ձևավորված հետևանքով հիվանդությունները ախտորոշվում են վաղ հասակում։ Դանք լինում են նորածինների մոտ, հետագայում մինչև 20 տարեկան հասակում նրանք արդեն վիրահատվում են և կյանքի ցուցումով և որոշակի բարդություն ստեղծելու հիման վրա։ Ինչ վերաբերվում է հաստաղիքի երկար լինելը, նա ի հայտ է գալիս բավականին ուշ տարիքում, հիմնականում 40-ից հետո կամ 30-ից հետո, նայած նա ինչպիսի արտահայտվածություն ունի, ինչպիսի երկարություն ունի, ըստ անատոմների տվյալների հաստաղիքի երկարությունը պետք է լինի, դա գիտեք ինչ, խիստ հարաբերական է, 1.5-2 մետր։ Իսկ եթե նա գերազանցում է, առավել ևս ունի սուր անկյուններ, առաջացնում է լրացուցիչ գալարներ, որոնք բավականին հաստ կապաններով կապված են հետին պատին, մենք ունենում ենք արդեն բարդություններ, արդեն բարդություններ։ Իսկ հիմնականում դա քրոնիկ փորկապությունն է։ Շատ դեպքերում դիմում են մեզ այն փուլում, երբ հիվանդը գանգատվում է, որ ինքնուրույն զուգարան գնալ չի կարողանում, այսինքն կաղազատումը տեղի է ունենում միայն լուծողականներով և մակրո հոգնաների շնորհիվ։ Այդ կոնտինգենտի հետ ենք մենք առնչվում։
Առնչվելուց անմիջապես հետո, եթե մենք տեսնում ենք, որ սուր վիրաբուժական հիվանդություն չկա, մենք դիմում ենք թերապևտների, այսինքն, որ այս հիվանդությունը նախապես բուժվի պահպանողական եղանակներով, որոնք եթե լինում են արդյունավետ, ապա շարունակվում են, եթե լինում է ոչ արդյունավետ և զարգանում է կլինիկան, այսինքն մոտենում է վիրաբուժական հիվանդություն պատկեր ստանալուն, ապա այդ ժամանակ մենք դիմում ենք վիրահատական եղանակի։ Դոկտոր, իսկ կան պաթոլոգիաներ, որոնք նպաստում են տվյալ պաթոլոգիայի զարգացմանը ի հայտ գալուն ինքնադրծևորվելուն։ Հարցը, գիտեք ոնց, ես կարող եմ պատասխանել անմիջապես, բայց երևի ավելի շատ դա գիտական բնույթ է կրում, այսինքն կոնկրետ պատասխանել դա ճիշտ չէ, ճիշտ չէ։ Այստեղ մեծ և էական նշանակություն ունեն մի շարք հանգամանքներ, այդ թվում մեզ մոտ բավականին տարածված է երևանյան հիվանդությունը, պարբերական հիվանդությունը, որը որ պետք է բացառել։ Այսօրվա դրությամբ էական նշանակություն ունեն հոգեբանական և նյարդաբանական կողմերը, որոնք նույնպես նպաստում են, նույնպես նպաստում են։ Իհարկե, նրանք չեն անդրադառնում աղիքի երկարության վրա, քանի որ դա ասեցինք բնածին է, նա լրացուցիչ գալարներ չեն կարող ստեղծել, որովհետև այդպես է տվյալ անձը ծնվել, բայց դրանք դրդապատճառներ են, որոնք որ նպաստում են սրացմանը և դիմել բժշկին։ Այստեղ թույլ տվեք ասել, որ ոչ մի հիվանդություն մեկ պատճառով չի առաջանում, գրեթե բոլոր հիվանդությունները ունենում են մի շարք դրդապատճառներ, իհարկե նրանց ազդեցությունը տարբեր է լինում, մեկին ավել, մյուսինը պակաս։ Այստեղ էական նշանակություն ունեն նաև վիրուսային բնույթի հիվանդությունները, հակաբակտերիալ թերապիան, որը բավականին տարածված է, հորմոնալ բնույթի, հետազոտությունները զգրականության տվյալների, ըստ մեզ, որ էական նշանակություններ ունեն էստրոգենները, հորմոնները, վահանագեղձի անմիջապես դերն ու նշանակությունն է շատ մեծ փորկապության վրա, ճարպակալումը, որը որ այսօր այդքան տարածված և բավականին արդիական է։ Նես որ այստեղ մենք վիրաբուժներս դիմում ենք վիրահատական եղանակի միայն ու միայն այն ժամանակ, երբ որ տեսնում ենք կան բարդություններ, կյանքի ցուցումով, աղիքի ոլորում, աղիքի սնուցման խանգարում, որը որ պետք է վիրահատել, կամ այնպիսի իրավիճակներ, երբ որ պահպանողական եղանակներով հնարավոր չէ վերականգնել աղիքի ֆունկցիան։ Դոկտոր, ի՞նչ հետազոտությունների միջոցով ենք կարողանում վերջնական պատկերը ստանալ պաթոլոգիայի, հետագայում անցնել արդեն բուժման։ Կան հետազոտություններ, որոնք որ ըստ պրոտոկոլի պարտադիր են, դրանք կոլոնոսկոպիան, այսինքն էնդոսկոպիկ հետազոտությունը, դրանք են ռենտգեն հետազոտությունները, որը որ դա խմբվում է կոնտրաստ նյութը, եւ հետեւում ենք ամբողջ աղեստամոքսային տրակտի գործնեությանը, եւ իրիգոգրաֆիան է, երբ բարիումի կախույտը հոգնայի տեսքով լցվում է հետանցքից հաստ աղիք, եւ ստանում ենք մենք պատկեր, թե որ հատվածն է հիմնականում խոչընդոտում հաստ աղիքի գործնեության համար, որ հատվածը թույլ չի տալիս, որ լիարժեք կղազատումը տեղի ունենա, կանգ է առնում կաղանքային զանգվածները, կանգ են առնում։ Իսկ ինչ վերաբերվում է լրացուցիչ հետազոտությունների, ես ձեզ նախապես ասեցի, որ համագործակցելով ախտաբանական անատոմիա ամբյունի հետ, մենք ունեցել ենք բավականին լուրջ հետազոտություններ, եւ ի հայտ եկավ, ինչն է պատճառը, որ տղամարդկանց մոտ
ավելի շատ է տարածված, բայց նրանք քիչ են վիրահատվում, այսինքն ոչ թե չեն ցանկանում վիրահատվել, այլ պատճառներ չեն ստեղծվում, որ նրանք ցուցում դրվի նրանց մոտ եւ կատարվի վիրահատական բուժում։ Այստեղ հիմնականում գանգլիաներն են, նյարդային համակարգն է, որը որ կանանց մոտ ավելի քիչ են, եւ բացի դրանից նեյրոններում նրանց մոտ քայքայումը ավելի շատ է տեղի ունենում, քան տղամարդկանց մոտ, եւ դա է պատճառը, որ զարգանում է պահպանողական բուժման չենթարկվող քրոնիկ փորկապության երևույթները։ Պրոֆեսոր, խոսենք բուժման մեթոդների եւ տևողության մասին։ Ինչ վերաբերվում է բուժմանը, գիտեք ինչ, ես ասեցի, որ ճիշտ է դա դիմել սկզբից թերապևտին, կամ եթե մեզ են դիմում, մենք ուղղությունը տանք պահպանողական բուժման, դա ճիշտ տարբերակ է։ Այստեղ գիտեք ինչ, դուք հարցը տվեցիք բուժում, ես կասեմ, մենք դիմում ենք պահպանողական եղանակի թերապևտների ոչ միայն բուժման նպատակով, այլ լրացուցիչ հետազոտություններ կատարելու համար։ Այնինչ որ մենք կարող ենք, ես արդեն ասեցի, ես լրացնեմ, որ էական նշանակություն ունի հիմի համակարճային տոմոգրաֆիան, որը որ նույնպես նպաստում է ախտորոշմանը, եւ մենք կարողանում ենք գնահատել արդեն աղիքը ոչ միայն իրեն դիրքով ֆիքսվածությամբ, այլ նաեւ արտաաղիքային փոփոխությունների, հիմնականում ներսպրանքի, կա բորբոքում աղիքից դուրս թե ոչ։ Նենց որ այստեղ հիմնականում թերապևտիկ բուժումն է, եւ կոչ եմ անում մասնագետների ոչ միայն սկսեն միանգամից բուժումը, այլ լրացուցիչ հետազոտություններ անեն, ինչու, որ մենք էլ վիրահատական եղանակին դիմելով չունենանք լրացուցիչ բարդություն կամ հիվանդության կրկնություն, որը որ բավականին անորոշության մեջ է գցում թե հիվանդին, թե վիրաբուժին։ Դոկտոր, եւ ամփոփելով մեր զրույցը, կուզենամ խոսենք նաեւ պաթոլոգիայի անտեսելու դեպքում անդառնալի հետևանքների մասին։ Այստեղ անտեսել, չանտեսել միևնույնն է, հիվանդությունը իր շարունակական գործընթացը տանում է, խորացնում է։ Չվիրահատենք, այստեղ նայած որ հատվածն է, հնարավոր է աղիքի ոլորում, սնուցման խանգարում, քրոնիկ փորկապության հետ բնորոշ այլ բարդություններ, որոնք ստիպված են անհապաղ կարգով վիրահատվել, եւ ինչպես օրենք կատարվի բազմափուլ վիրահատություն։ Իսկ բազմափուլ վիրահատությունը ես նկատի ունեմ կոլոստոմայի ձևավորում, արեստական սրբանի ձևավորում, այսինքն աղիքի պրոքսիմալ հատվածը դուրս բերել մաշկի վրա, որպեսզի հիվանդը ի վիճակի լինի կղազատվելու։ Սա արդեն ունի իր բարդությունները, խիստ անդրադառնում է կյանքի որակի վրա, եւ ձեզ չթվա, որ լրացուցիչ վերականգնողական վիրահատությունը այդքան հեշտ է թե հիվանդի համար, թե վիրաբուժի համար, նույնպես լի է բարդություններով, որպեսզի դա խուսափվի, դա պետք է դիմել բժշկին վաղ փուլերում, որպեսզի կատարվի լիարժեք վիրահատություն եւ ողջ հաստ աղիքը, որը նշանակություն ունի մարդու օրգանիզմի համար, նյութափոխանակման համար, չհեռացվի։ Նա մանավանդ ըստ մեր հետազոտության տվյալների եւ փորձի հիման վրա կարող եմ ասել, գոնե պահպանել աջ կողմը, աջ կողմի գույր աղիքը, որը իրեն երկարությամբ երկար չէ, ընդամենը 6-ից 13 սանտիմետր, բայց ունի էական նշանակություն ֆունկցիոնալ բնույթի համար,
աղիքի գործնեության համար, նյութափոխանակման համար։ MG Հայաստանում գործող խոշորագույն սուպերմարկետների ցանց, որտեղ դուք կգտնեք ձեր ընտանիքի և կենցաղի համար անհրաժեշտ ամեն ինչ. MG Toys խաղալիքների խանութ, MG Sweet, MG Hot, MG Food կիսաֆաբրիկատներ, աղցաններ, պիցայի և աջարական խաչապուրու խմորներ. Սպառողներին առողջարար և օգտակար մթերքի մատակարարումը և գնային ճկուն քաղաքականությունը ընկերության հիմնական առաջնահերթությունն է։ Տարիների ընթացքում գրանցված հաջողությունները ապացուցում են MG Group-ի հավատարմությունը հաճախորդների նկատմամբ։ MG Group-ն անում է հնարավոր ամեն բան, որպեսզի ձեզ ապահովի որակյալ արտադրանքը։ MG Group, հոգ տանելով ձեր մասին։